մեր մի ժամանակ սովետականության մեջ ասում են, որ ամենա հիասքանչ մարզադաշտերից մեկն է այդ Հրազդան ստադիոնը, որ այդ Հրազդան ստադիոնը չվերածվի վետերոգի, այսօր գիտեք ինչ, մի քիչ սենց արդեն ոնց որ բռնցքամարտից բան չի պատահել, առողջականս չի քայքայվել, ոչ շաքար ունեի, ոչ ես իմ հիվանդություններ ունի, բայց այսօր որ նայեմ եմ ես ինչ լրագրողուհիների ճակատը առաջ եկել ու իրանց դրել են, տեսեք, ֆուտբոլի ֆեդերացիա ուզում է ղեկավարի մի հատ լրագրողուհի, որը որ իր կյանքում լրագրողի չի, լրագրող Սաղել լրագրողուհի է, սեքսիզմ է ձեր ասացել պարոնը։ Սեքսիզմը ո՞րն է։ Հատավորուհի, որ ասում ենք, ոչ թե հատավորանք, հատավորուհի, լրագրող, լրագրող։ Թող ես լինեմ ամենաառաջի ու վերջի այդ հակասությունների մեջ դնողը, որովհետև գիտեք ինչ, կնոջը ստեղծել են ամենահզորն ուժեղը, որովհետև կնոջ վրա է թողած աշխարհի ամենածանր բեռը։ Կինը, եթե ինքը թույլ լիներ, ինքը հնարավորություն չէր ունենա երեխա ունենալ։ Ես իմ կինը ծննդաբերելուց գող կանել եմ, տեսել եմ, ինչ ցավերի են դիմանում, որ երեխա են ունենում։ Բախի տղամարդկանց էլ էթ հնարավորությունը չի տրված։ Հիմա ընենց են ուզում բնության դեմ գնան արճակատման, որ ասենք տղամարդկանց էլ հնարավորություն տան երեխա ունենալու։ Ընենց որ ես կին այդ հակասությունների մեջ ես չեմ մտնում։ Կինը իր գործողությունը ունի, տղամարդը իր գործողությունը։ Եղավ, ես ձեզ խնդրում եմ ինձ այդ բաների մեջ հետո կներեք, էլի իմ համար այսօր ավելի շատ ցավ եմ ապրում, որ ժամանակին ես, որ պատերազմական վիճակ է եղել, չէ, մի հատ Անդոն կա, Անդոնիկ կա, որ Անդոնիկ Քոչարյան, հա՞, թե ինչ ասում ես, արա կա, ափսոսել է Քոչարյանի ազգանունը դրաբրեն, այդ Անդոնիկը եկել է ուզում է ազգի հերոսի բան, որ պատերազմի ինքը այդ ժամանակ Գյումրիում թալանելուց է եղել, այնա գյումրեցիք են սաղ պատմում իր այս ժամանակաշրջանը, ու այդ բանը Անդոն ջանը պետք է կանչի այն կռվի այդ արկերի տակով անցած մարդկանց, ոնանի հարցաքննի կամ բան, ինքը իրան որ խնդրում եմ էլի, Անդոն ջան, դու որ կեթաս տուն, մի հատ պարգի գլուխը դիր բարձին ու մտածի էլի, դու այդ արժանիքներն ունես, հերոս մարդկանց հրավիրես ու հարցաքննես բան։ Հարգելի լրագրողներ, ինչ հարցեր ունեք, տվեք։ Խնդրեմ, որը դեր։ Պարոն Ակոբյան։ Պարոն չէ, Ռամիկ։ Չգիտեմ, դուք անդրադարձել եք բռնցքամարտ թեմային, ուզում հասկանալ, ինչ ճակատագիր եք տեսնում երեկվա ավարտված այդ մրցաշարից հետո, նաև ֆեդերացիայի անցկացրած Հայաստան առաջնությունից հետո առաջևում երկու օլիմպիական վարկանիշերի մրցաշարեր, ու այս հարցը ինչպես է լուծվելու ցես։ Ըստ ինձ ժամանակը կգա, դուք կտեսնեք, ես կարծում եմ, որ ես պարակտուներն էլ, որ արհեստական մցրել են մի ֆեդերացիա, երկրորդ ֆեդերացիա, բան, դրանք լավ անդրադարձ չեն ունենալու մեր բռնցքամարտի վրա։ Չէ, օլիմպիական խաղերը, որ ձախողելու ենք բռնցքամարտում, դա միանշանակ է, դե վարկանիշն էլ գիտեք ոնց, հիմա կներեք էլի, սենց մի հատ արդարացություն կա էլի, հիմա Շաշի Բախտով հնարավոր է էլի վարկանիշ բան ձեռք բերել, բայց եթե պետք է տուրիստի կարգավիճակով գնանք օլիմպիադա, ավելի լավ է չգնանք։ Մենակ հետևեցիք այդ մրցաշարի մենամարտերին, ինչ գնահատական կա։ Հետևում է, շատ ասենք կազմակերպված էր դրսից էլ կանչել էին, մի երկու հատ եսի մի քանի հոգի դրսից մտում դատավորներ են կա, չէ, բայց նրանք իրանց կյանքում ես նրանց ոչ
Բռնցքամարտի ասպարեզում եմ տեսել, ոչ է դատավորական ասպարեզում, թե հիմա նստում են, նայում են, հիմա դուք էլ կարագակ նստեք ձեր հավեսով, մեկը ձեր մոտի կլնի դրան հաջողություն տակ, բայց դե հիմա լավ է, որ մրցում է կազմակերպվել, բան արել, ինչքան շատ մրցում լինի, այդքան աճ տեղի կունենա բան, բայց դե հիմա գիտեք ոնց, այնտեղ այնպես մենամարտերին, ես երևի այն սովետի ժամանակաշրջաններին եմ մնացել, ես այնտեղ մի հատ կարգին բռնցքամարտ չտեսա, դա հիմա իմ կարծիքն է, բայց կարող է այսօր շատ ծակ պրոֆեսորներ կան, որ բռնցքամարտը շատ լավ են պատկերացնում, իհարկե կարծիքով կարող է շատ հզոր բռնցքամարտիկներ ունենք, դա հիմա ժամանակը կգա, դուք եք կտեսնեք, ես եք կտեսնեք։ Մարիամ, հարցուն ես թե չէ։ Չգիտեմ անդրադարձակ թե չէ, անդրադարձ ասած, ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահ ընտրություններն են, այսինքն արդեն պարզվել են դեկտեմբերի 23-ին ով է լինելու, ինչ կասի կազմասով, ասում են անգամ այդպիսի կարծիքը, որ այս ընտրությունները շատ ավելի հետաքրքիր հիմա դարձել, ավելի քաղաքական ենթատեքստ կա, խորհրդարանական ընտրություններ կան նմանատիպ, ես հետևում եմ գործընթացին, փոխադարձ մեղադրանքներ։ Ոնց կարող է չհետևեմ, որ ես իմ առաջի սիրած մարզաձևը դա ֆուտբոլն է եղել, հետո մնացածը, բայց ես կարծում եմ, գիտեք ինչ, այդ եթե մի մարդ գործով մի բան ապացուցել է, օրինակ այն անուն կներեք, էլի անազգանը չեմ հիշում, այդ Լորո Լորո թիմը տենում եք, այսօր Լորին ինչքան ժամանակ էր թիմ չուներ, ես 2 տարվա մեջ ոնց երևաց, եթե մի մարդ իա գործով կարում է ցույց տա առաջ բերի այդ ֆուտբոլը, որ ժամանակին Լորին երկար ժամանակ էր ֆուտբոլ չուներ, հիմա արդեն առաջի երկրորդ տեղերում է բանանում, մարդիկ երևում է այս աշխատանքը, ես կարծում եմ այդ աշխատած մարդը, որ արդյուն ցույցա տվեր, բան արա այդպես մարդիկ, հետո գիտեք ինչ, ես ցավ եմ ապրում, որ մարդիկ կան թիմեր են ստեղծել, 20 խաղից 25 խաղը պարտվում են ու եկել են, ասում են, մենք ենք ուզում ֆուտբոլը զարգացնել, մենք ենք ուզում սենս լինի, ես որ մի քիչ այդ ֆուտբոլի հետ շատ եմ շփվելուց եղել հանուն երեխաներից, լավագույնը ես փոքրուց ճիշտ ժամանակին ֆուտբոլից անեցի, ես տեսել եմ ընդ ինչ մարդիկ են, էլի ամեն մեկը, որ գիտեք ինչ, ֆուտբոլի մարզիչը, չէ գրուպայի ֆուտբոլի մարզիչը, Զիդանի նման հանճարեղ ֆուտբոլիստին քննադատում է բանանում, ու տես մարդիկ էս ուր եկել են, մտածում են, որ կարանք մենք ֆուտբոլում մի բան անենք, երևի այնտեղ լվացկատունը շատ ուժեղ է ֆուտբոլի, այդ ֆինանսական լվացկատանը հետ է, լվացկատունը շատ ուժեղ աշխատում, մտածում եմ մարդիկ կան, մենք մի բան անենք, ուղղակի եմ ասում, ես զարմացած եմ մնացել, որ ասենք ֆուտբոլի վրա նախկին ֆեդերացիայի նախագահան տենց փողեր է ծախսել, ու այսօր ֆուտբոլիստներից մեկը չի ելնում ասի, գիտեք ինչ, ժամանակին, որ մեր ոտը ցավացել է, մեր թևն է ցավացել, բան, մեզի ուղարկել են թե Գերմանիա, թե ես իմ ինչ արտասահմաններ, որ բուժվենք, այսօր բռնցքամարտիկի ոտը ջարդվի, գլուխը ջարդվի, հունքը ճղվի, բանանի, կամ մի բան, մենք պետք է գնանք, ընգնենք դռնե դուր, խնդրենք ով մեզ կոգնի, որ մի հատ բժիշկ անվճար մեզի ստուգի։ Ես որքան տեղեկ եմ ձեզ և ձեր տղային հրավիրել են միջազգային մրցաշարի, բայց դա դեռևս նախարարության կողմից չի ֆինանսավորվում, ի՞նչն է պատճառը։ Այ հետի պետք է նախարարությանը, ես հնարավորություն չունեմ նախարարություն գնալու, որովհետև մի ժամանակ էր այդ սպորտ կոմիտե մեր համար մեր երկրորդ տունն էր, ոնց ուզում էինք, հիմա այնտեղ ոստիկանը կայնած, ոստիկանն էլ հազար միջև չհարցաքննի, ուր ես գնում, ինչ ես անում, դրա համար էլ ոչ էլ ուզում եմ մտնեմ այդ սպորտ կոմիտեն, ու հիմա էլի ես նշեցի, որ շնորհակալություն աշխատանքային հերթափոխի ղեկավարին Արայիկ Միրաբյանին, որ ինքը այդ հնարավորությունը ստեղծեց, որ ես իմ տղա հետ ամսի 23-ին մեկնեմ մրցաշարին։ Այսինքն նախարարության աշխատանքը ձեզ որքան է գոհացնում։
Վայ, ես ես միացում մուլտի նախարարության։ Ես ես նախարարության աշխատանքը ընդհանրապես չեմ տեսնում, որովհետև եթե նախարարությունը մտահոգված լիներ, նախ պետք է մի հատ, ասենք, այն նախկին մարզիկներին մի հատ հավաքել, տեսներ ով ինչ դարտուցավ ունի, ում ինչով կարա օգտակար լինի, ով ինչով կարա մեր սպորտին օգտակար լինի։ Ես ունեցած որ ոչ նախարարության հետ էս երևի 1000 տարի է, ասենքս իմ սպորտը, ակտիվ սպորտից դուրս գալուց հետո ես նախարարության ոչ շփվել եմ, ոչ էլ իհարկե ցանկացել ինձ հետ հանդիպել։ Դրա համար էլ ես նախարարություն չեմ պատկերացնում, ունեն թե չունեն։ Ինձ ցանկությունն է, որ մի եթե մի 50-ը չունենան, գոնե մի 10-ը ունենան, բայց ցանկությունը դա մի բան է, իրականացնելը դա մի ուրիշ բան է, ժամանակը կտեսնենք էլի ինչ կկատարվի։ Երկրում փոփոխություններ են եղել մի քանի նախադասության